ситуацию, складывающуюся вокруг сирийского регулирования. Սիրիայի հակամարտության կարգավորմամբ շահագրգիռ կողմերը ողջունել են Ռուսաստանի նախագահի որոշումը։ Բրյուսելը համոզված է, որ Սիրիայից ռուսական զորքերի դուրսբերումը կնվազեցնի լարվածությունը տարածաշրջանում։ Գերմանիայի արտգործնախարար Ֆրանկ Վալտեր Շտայնմայերն էլ կարծում է, որ Սիրիայից ռուսական զորքերի մասնակի դուրսբերումը նշանակում է նախագահ Բաշար Ասադի վրա ճնշման ուժեղացում։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարը մեկնաբանել է, որ այդ քայլով Ռուսաստանը դադարեցնում է գրոհները Սիրիայի չափավոր ընդդիմադիրների վրա։ Սպիտակ տունը խուսափել է արձագանքել Պուտինի որոշմանն ու կանխատեսումներ անել։ Իրանի արտաքին գերատեսչության ղեկավարն այն անվանել է դրական ազդանշան։ Միաժամանակ Իրանի զինված ուժերի ղեկավարը հայտարարել է, որ Ասադի հրաժարականը կհանգեցնի ահաբեկչության տարածմանը։ Հետևաբար կարևոր է, որ ազգի առաջնորդն ընտրվի միայն համաժողովրդական քվեարկության ճանապարհով։ Սիրիայից ռուսական զորքերի դուրսբերման մասին որոշումը ողջունել է նաև սիրական ընդդիմությունը։ Ընդդիմադիր բարձրագույն բանակցային կոմիտեի նախագահի կարծիքով դա կնպաստի երկրում խաղաղություն հաստատելու գործընթացին։ Սիրական ընդդիմության ներկայացուցիչները համոզված են, որ այդ քայլով կուժեղանա ճնշումը Բաշար Ասադի ռեժիմի վրա։ Սիրիայի նախագահն էլ իր հերթին է շնորհակալություն հայտնել Ռուսաստանին հակահաբեկչական պայքարին մասնակցելու համար։ Սակայն Իսլամական պետություն խմբավորման ղեկավարները ռուսական զորքի դուրսբերումը Սիրիայից համարում են Ռուսաստանի պարտությունը։ Ջեբհատ ան-Նուսրայի պարագլուխներից մեկը հայտարարել է, որ առաջիկա 48 ժամում իրենք կսկսեն զանգվածային հարձակումները Սիրիայի տարածքում։ Սիրիական բանակը դեզոր նահանգում վերահսկողություն է հաստատել մայրուղու մի մասի վրա։ Մինչդեռ Թուրքիան շարունակում է հերքել իր զորքի ներկայությունը այդ երկրում։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը նշել է, որ թուրքական բանակը հիմնավորվում է Սիրիայից մի քանի 100 մետր հեռավորության վրա։ Ըստ ռուսական կողմի այդ կերպանկարան ձգտում է կանխել քրդերի դիրքավորումը Թուրքիայի հետ սիրական սահմանային շրջանում։ Մարիամ Խիտարյան, Արաչին Ալիք. Вашу последнюю договоренность с президентом Обамой.